Robert Քոչարյանը կատարելի գործողություններ, որը չի բխում իր, չի բխել իր կարգավիճակից։ Այսինքն ինքը դուրս է եկել իր կարգավիճակին սահմանադրությամբ տված լիազորությունների շրջանակներից, այն է արտակարգ դրության պայմաններում զորքերի զինված ուժերի ուժերը օգտագործելու ուրեմն որոշում ընդունելը, բառացի ասում, որովհետև նման ուրեմն իրավունք նախագահ ուներ միայն եթե հայտարարվեր ռազմական դրություն, ռազմական, իսկ ռազմական դրության հիմքերը այլ են, սահմանադրություն տալ ռազմական դրություն հայտարարելու հիմքերն են պետության վրա հազիված հարձակումը կամ դրա սպառնալիքը կամ պատերազմ հայտարարելը։ Այս երեք դեպքերում նախագահը կարող է հայտարարել ռազմական դրություն և որոշում ընդունել զինված ուժերը ներգրավելու մասին։ Ասում է ռումբ, ռումբ, ասում է մեմրդ, ռումբը դու ես, որտես հողի մեջ թաղված վտանգ ես ներկայացնում ուժ։ Քեզ պիտի վնասազերծ են, իմի վնասազերծում են էլի, ինչ ասեմ։ Գիտեք, ես են կարծիքին եմ, որ այս քայլը լավագույն ժողովրդավարության և իրավականության դրսևորումն է։